Ողջույն։ Իրազեկ քաղաքացի հաղորդաշարի շրջանակներում այսօր կներկայացնենք ժամանակավոր անաշխատունակության նպաստի իրավունք ունեցող անձանց և նպաստի հաշվարկման կարգի հետ կապված հարցերը։ Քաղաքացիների շրջանում սա հայտնի է բյուլետեն անվամ, երբ վատառողջ լինելու դեպքում անաշխատունակության թերթիկ են ներկայացնում գործատուին ու չեն ներկայանում աշխատանքի։ Այսպիսով, ժամանակավոր անաշխատունակության նպաստների մասին օրենքի համաձայն նպաստի իրավունք ունեն գործատուի հետ աշխատանքային հարաբերությունների մեջ գտնվող ֆիզիկական անձինք, այսինքն վարձու աշխատողները, և անհատ ձեռնարկատերերն ու նոտարները, այսինքն ինքնուրույնաբար իրենց աշխատանքով ապահոված անձինք։ Սուբյեկտների տարբերակումը ունի գործնական նշանակություն, քանզի վարձու աշխատողներին նպաստ տրվում է հիվանդության, պրոթեզավորման, առողջարանային բուժման, հղիության, ծննդաբերության և ընտանիքի հիվանդ անդամի խնամքի համար, իսկ անհատ ձեռնարկատերերին և նոտարներին նույն հանգամանքների համար բացառությամբ առողջարանային բուժման։ Անձի իրավունք ունի օգտվելու ժամանակավոր անաշխատունակության նպաստից, եթե անաշխատունակությունը առաջացել է աշխատանքային հարաբերությունների մեջ գտնվելու կամ ձեռնարկատիրական գործունեություն իրականացնելու կամ էլ նոտարի պաշտոնավարման ժամանակահատվածում։ Ընդ որում, նպաստը վճարվում է մինչև աշխատանքից ազատվելը, ձեռնարկատիրական գործունեության դադարեցումը կամ նոտարի պաշտոնավարման ավարտը։ Այժմ հասկանանք, թե ինչպես են հաշվարկվում նպաստները։ Վարձու աշխատողի և ինքնուրույնաբար իրեն աշխատանքով ապահոված անձի ժամանակավոր անաշխատունակության նպաստը հաշվարկվում է ժամանակավոր անաշխատունակության նպաստների մասին օրենքով սահմանված կարգով, միջին աշխատավարձի համապատասխան տոկոսաչափից, որը, որպես կանոն, կազմում է 80%։ Սակայն, եթե այդ մեծությունը գերազանցում է ժամանակավոր անաշխատունակության առաջանալու օրվա դրությամբ սահմանված նվազագույն ամսական աշխատավարձի 10%, ապա նպաստի հաշվարկման համար հիմք է համարվում հենց նվազագույն աշխատավարձի 10%։ 6-օրյա աշխատանքային շաբաթվա դեպքում վարձու աշխատողի ժամանակավոր անաշխատունակության նպաստի չափը հաշվարկելու համար հիմք ընդունվող մեծությունը, այսինքն միջին աշխատավարձի համապատասխան տոկոսաչափը, բաժանվում է 25-ի և բազմապատկվում ժամանակավոր անաշխատունակության ժամանակահատվածի երկրորդ աշխատանքային օրվանից սկսած աշխատանքային օրերի թվով։ Եթե աշխատում եք հնգորյա աշխատանքային ռեժիմով, ապա այս դեպքում վարձու աշխատողի ժամանակավոր անաշխատունակության նպաստի չափը հաշվարկելու համար կրկին միջին աշխատավարձի համապատասխան տոկոսաչափը բաժանվում է այս անգամ 21-ի և բազմապատկվում ժամանակավոր անաշխատունակության ժամանակահատվածի երկրորդ աշխատանքային օրվանից սկսած աշխատանքային օրերի թվով։ Վարձու աշխատողի նպաստի հաշվարկումը, նշանակումը և վճարումը կատարվում է գործատուի կողմից անհրաժեշտ պաշտաթղթերը ներկայացնելուց հետո առաջիկա աշխատավարձի վճարման համար օրենսդրությամբ սահմանված ժամկետում, իսկ ինքնուրույն իրենց աշխատանքով ապահոված անձանց նպաստը հաշվարկում և վճարում է լիազոր մարմինը։ Նպաստի նշանակման համար հիմք է համարվում բժշկական հաստատության կողմից տրվող ժամանակավոր անաշխատունակության թերթիկը, որի ձևը, լրացման և տրամադրման կարգը սահմանում է Հայաստանի Հանրապետության կառավարությունը։ Իսկ եթե խոսենք ինքնուրույնաբար իրենց աշխատանքով ապահոված անձանց մասին, ապա նրանց նպաստ նշանակելու համար հիմք է հանդիսանում հարկային մարմին տված եկամուտների մասին տեղեկանքը։ Առողջ եղեք, իրացրեք իրազեկ լինելու ձեր իրավունքը։ Կհանդիպենք։